մենք շատ դժվար, շատ տանջալից, տառապալից ճանապարհ անցնելով, ի վերջո այսօր հասել ենք մի կետի, որտեղ կարող ենք արձանագրել, որ մեր պատմության այն ցիկլը, որտեղ մենք աշխարհաքաղաքական հանգամանքների եւ մեր վերահսկողությունից դուրս գտնվելու պատճառով այդ հանգամանքների կորցրել ենք պարբերաբար մեր պետությունը, մենք այդ պատմական ցիկլը հաղթահարել ենք։ Առաջին հերթին իհարկե խաղաղություն հաստատված լինելու բերումով, բայց մենք ասում ենք նաև, որ պետք է շարունակաբար հոգ տանենք, զարգացնենք, ուժեղացնենք խաղաղությունը, որովհետև աշխարհում եւ տիեզերքում ոչ մի բան ստատիկ չի։ Ոչ մի բան նույն կետում չի մնում, ինքը կամ ավելի զարգանում է, կամ ինքը հետընթաց է ապրում։ Միջին վիճակը չկա։ Եվ մեր խնդիրն է, որ մենք այն ինչ որ արձանագրել ենք, դա զարգանա, մեծանա, ուժեղանա, կայունանա եւ ի վերջո հանգեցնի այն նպատակին, որը մենք մեր առաջ դնում ենք։ Իսկ այդ նպատակը Հայաստանի պետականության հարատևությունն է եւ այն, որ Հայաստանը լինի խաղաղ, կայուն, անվտանգ, զարգացած եւ այդ զարգացումը շարունակող երկիր։ Մենք այս խնդիրն ենք մեր առաջ դնում եւ իմ կարծիքով ստեղծել ենք բավարար նախադրյալներ այս խնդիրը լուծելու համար։